մաշկաբան կոսմետոլոգներ, պլաստիկ վիրաբույժներ, դիմածնոտային վիրաբույժներ, կոչ եմ անում միանալ ինձ պայքարելու այս արատավոր երևույթի դեմ։ Սա ոչ առաջին, ոչ էլ վերջին դեպքն է, երբ բժշկի մոտ գնացած պացիենտները խնդրում, թախանձում են ուղղել ու շտկել ուրիշների կողմից իրականացված էսթետիկ միջամտությունների անսպասելի ու անցանկալի հետևանքները։ Խնդիրն ըստ բժիշկ մաշկաբանի, ինչպես պարզվում է, նեղ մասնագիտական կրթություն ու առողջապահության նախարարության կողմից տրվող համապատասխան լիցենզավորում չունեցող մարդկանց գործունեությունն է ոլորտում։ Պայքարային մարդկանց դեմ է, ովքեր բժիշկներ չեն, ունեն համապատասխան նեղ մասնագիտացում, ունեն լիցենզավորում, որը տրվել է առողջապահության նախարարության կողմից, իրենք իրենց հրճակել են դոկտորներ եւ հավասար աշխատում են մեզ հետ ոլորտում։ Միջդեռ կան նաեւ մարդիկ, ովքեր չանցնելով վերոնշյալ փուլերը, ընդամենը երկշաբաթյա դասընթացների միջոցով ստանալով սերտիֆիկատ, օրդինատուրան ավարտած բժշկի հետ հավասար գործունեություն են ծավալում ոլորտում, ինչը կոչում ունեցող մասնագետների դիտանկյունից անօրինական է եւ առնվազն անհարգալից իրենց նկատմամբ։ Կան նաեւ այսպիսի օրինակներ. Տան պայմաններում մի քանի օր առաջ ինձ մոտ պացիենտ է գալիս, բավականին դժգոհ ու թարախային գոյացությունով կրծքերի շրջանում, քանի որ խոսակցությունից պարզ դարձավ, որ կատարել են կրծքերի միջամտություն տան պայմաններում ու հատկապես միջին բժշկական կրթությունը, որը որ նորմալ չի։ Կան պացիենտներ, ովքեր առաջնային են համարում մաչելիությունը եւ նրանց համար էական չեն ոչ նյութերի որակը, ոչ էլ դրանց սերտիֆիկացումը։ Կան նաեւ այնպիսի կոսմետոլոգներ, ովքեր էսթետիկ միջամտություններ են իրականացնում տան պայմաններում կամ էլ սովորական գեղեցկության սրահներում, որտեղ անգամ կեղծ սերտիֆիկատներ են շրջանառում, մարդկանց դարձնում վուլգար ու արհեստական։ Նրանց թույլ տված սխալը երբեմն նաև ճակատագրական է լինում։ Առողջապահության տեսչական մարմնից հայտնում են, որ ոլորտում վերահսկողություն իրականացվում է ու տարեկան ստուգումներ են իրականացվում վարչական վարույթների ձևով։ Եթե հայտնաբերվում է, որ կազմակերպությունում գործունեություն է իրականացնում չլիցենզավորված կամ բավարար կրեդիտներ չունեցող բուժ աշխատող, արձանագրվում է այդ փաստը, գրություն է ուղարկվում առողջապահության նախարարության, կարգադրագիր է տրվում կազմակերպության պաշտոնատարանձին, որպեսզի վերացնի թերությունը եւ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվում, այսինքն տուգանվում է 300,000 դրամ։ Առաջնային այնն է, որ ցանկացած միջամտությունից առաջ պացիենտը դիմի ախտորոշիչ լաբորատորիա, որից հետո արդեն բժիշկը նրան կուհորդի համապատասխան հետազոտության, որից հետո նոր կկատարվեն համապատասխան միջամտությունները։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։